2023 թվականի հունվար-մարտին նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ գրանցվել է ավելի քան 12% տնտեսական աճ, որը հիմնականում պայմանավորված է ծառայությունների աճով։ Տնտեսության մյուս ճյուղերի աճը ևս նպաստել է տնտեսական ակտիվությանը, սակայն ոչ այն չափով, որքան ծառայությունների ոլորտը։ Այս մասին հայտարարեց ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթ նիստում ներկայացնելով 2023 թվականի պետական բյուջեի առաջին եռամսյակի կատարման ընթացքի վերաբերյալ զեկույցը։ Նախարարի խոսքով ապրանքների և ծառայությունների արտահանման իրական ծավալների աճը գնահատվում է մոտ 77% պայմանավորված արտաքին պահանջարկի, ինչպես նաև դեպի Ռուսաստան արտահանման ծավալների աճով։ Ըստ այդմ, հաշվետու ժամանակահատվածում ապրանքների և ծառայությունների ներմուծման ծավալները նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ աճել են ավելի քան 47%-ով։ Սրանից զատ, ինչպես տեղեկացրեց ֆինանսների նախարարը, նույն ժամանակահատվածում աճել է նաև ներդրումների ծավալը։ Մասնավորապես, նախորդ տարվան նույն ժամանակահատվածի համեմատ մասնավոր ներդրումները աճել են մոտ 12%-ով։ Անդրադառնալով նաև գնաճին, նախարարը փաստեց, որ 12 ամսյա գնաճը մարտին կազմել է 5.4%, գտնվելով կենտրոնական բանկի թիրախային միջակայքի վերին հատվածում, իսկ միջին գնաճը առաջին եռամսյակում եղել է 7.2%։ 2023 թվականի առաջին եռամսյակում կենտրոնական բանկը ձեռնպահ է մնացել վերաֆինանսավորման տոկոսադրույքի փոփոխություններից։ Հաջորդիվ, ներկայացնելով նաև շրջանառության հարկատեսակները, նախարարը տեղեկացրեց. առաջիկայում նախատեսվում են օրենսդրական փոփոխություններ, որոնք կնպաստեն այս համակարգի զարգացմանը։ Մտքերի փոխանակումից հետո զեկույցն ընդունվեց ի գիտություն։ Ձյանադավցյան, Տիգրան Խազարյան, Free News, Ազատ Լուրեր։